Ողջունում եմ ձեզ, իմ շատ սիրելի հետևորդներ ջան։ Ձեր հետ ես եմ, պայծառատես Անի Գրիգորյանը, եկել եմ ամանորյա տրամադրությունով և պետք է ասեմ տարվա հորոսկոպը։ Իմ շատ սիրելի ցուլեր, դուք շատ եք ջանում, շատ եք աշխատում, բայց երբեք ձեր գումարը չեք խնայում։ Եվ ուզում եմ ձեզ խորհուրդ տալ, որ 2026 թվականին խնայեք ձեր առողջությունը և ձեր գումարը։ Այն ցուլերը, ովքեր երկար տարիներ փնտրել են իրենց կեսին և չեն գտել, այս տարի անպայման կգտնեն և այս տարի ձեզ սպասվում է շատ մեծ գնումներ մեքենայի տեսքով, բնակարանի տեսքով, բայց այս ամենը նաև կախված է ձեզանից, որպեսզի խնայեք ձեր գումարը, չվատնեք ուրիշների վրա։ Իմ շատ սիրելի ջրհոսներ ջան, դուք աշխարհի ամենալավ կենդանակերպի նշանն եք, դուք հավատարիմ եք, դուք բարի եք, դուք էմոցիոնալ եք, դուք դրական եք, սակայն չի կարելի ջրհոսներին ջղայնացնել, նրանք երբեք չեն ներում զայրույթը, վիրավորանքը։ Եվ պետք է ջրհոսներին ասեմ, որ այս տարի, 2026 թվականին, իրենց համար լինելու է հաջողության տարի, նրանց մոտ լինելու է մի յուրահատուկ բարձրունք, վերելք գործնական կյանքում, անձնական կյանքում, ընտանիքում էնպիսի մի մեծ ջերմություն ու սեր է տիրելու, որ երբեք չէիք էլ կարող պատկերացնել։ Իմ շատ սիրելի կույսեր ջան, դուք նույնպես աշխարհի ամենադրական, ամենալավ կենդանակերպի նշաններն եք։ Պետք է ասեմ, որ մեր շատ սիրելի կույսերը ունեն մեծամասամբ վեցերորդ զգայարան։ Նրանք կարող են լինել պայծառատեսներ, նրանք կարող են լինել գիտնականներ, նրանք կարող են լինել բարձր պաշտոնյաներ։ Եվ պետք է ասեմ սիրելի կույսերին, որ բավական է, խնայեք ձեր գումարը և մի օգնեք այդքան շատ ուրիշներին, չի կարելի։ Դա լավություն չի, երբ երբեք ոչ ոք չի գնահատի ձեր արարքը, էնպես որ խնայեք ձեր գումարը, ամուր պահեք ձեր ընտանիքը, սիրեք ձեր կողակիցներին, որովհետև Աստված ձեզ վարձահատույց է եղել և դուք հասել եք այն ամենին, ինչ ուզում եք, և 2026 թվականը նույնպես ձեր համար կլինի փառքի, վերելքի տարի։ Իմ շատ սիրելի խեցգետիններ, անընդհատ բողոքական եք, անընդհատ դժգոհ, և դուք անընդհատ աշխատում եք, ձեր աշխատանքը թողնում եք կիսատ, անցնում եք հաջորդին, չի կարելի։ 2026 թվականը ձեր համար լինելու է էնպիսի մի տարի, որ դուք ինչ գործ ձեռնարկեք, պետք է հաջողությունով կնքվի, միայն թե երբեք ու երբեք չհուսահատվեք։ Իմ շատ սիրելի հետևորդներ, որպեսզի իմանաս քո իսկ հորոսկոպը, բաժանորդագրվիր իմ յութուբյան ալիքին և միասին կբացահայտենք յուրահատուկ գաղտնիքներ։